Ես շնորհակալություն այդնում այդ հարցի համար, որովհետև հարցը, եթե չես պատասխանում, ստացվում է, որ ով ինչ եզրակացություններ, եզրահանգումներ նույնիսկ մտածածին կարող է անել։ Այո, եղել է առաջարկ, տարբեր ուղություններով։ Ես որպես հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության կողմից առաջադրված թեկնածու, բնականաբար այդ առաջարկությունը քննարկման առարկա եմ ակնկալում դարձնել կուսակցության գերագույն մարմնում, որից հետո նոր մեր մոտեցումը կներկայացնենք։ Ինչ վերաբերում է էկոնոմիկայի նախարարության աշխատանքը շարունակելու, եթե կառավարության երեկվա հավանության արժանացած օրենքի նախագիծը ընդունվում է, ակնհայտ է, որ էկոնոմիկայի նախարարությունը չի լինում, եւ հետեւաբար անկախ նրանից ցանկանում եք թե ոչ, բնականաբար չկա այդպիսի նախարարություն, ինչը իմ որպես էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարի համար բնականաբար, ես երեկել եմ ասել, ընդունելի չէ էկոնոմիկա բառը հանել նախարարության անվանման միջից, եւ ասել եմ երեկ այն, ինչ որ ասել եմ։ Այո, պարոն վարչապետը նոր դիրքում, նոր խնդիրների մասով այլ անձի տեսնելու ցանկություն է հայտնել, ես եւ կարծում եմ ցանկացածս որևէ նման ամբիցիա կամ ձգտում չունի ամեն գնով պահպանելու իր դիրքերը, առավել եւս, որ ինչպես հենց սկզբում ես նշեցի, մեր նպատակը ոչ թե անպայման եւ ամեն գնով տվյալ դիրքում մնալն է, այլ նպաստել, որպեսզի այն հիմնական խնդիրները, նպատակները, որոնք ձևակերպված են քաղաքական համաձայնագրում, որոնք բխում են մեր սահմանադրական փոփոխություններից եւ բերում են մեր երկրի տնտեսության առաջանցիկ զարգացումը, մենք անկախ նրանից որտեղ ենք լինելու, պետք է աջակցենք։ Իմ եւ մասնավորապես մեր սկզբունքը դա է։ Ես գոհ եմ եւ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ աջակցել են ինձ այս ընթացքում աշխատանքներն իրականացնելու համար։ Ես չեմ կարծում, որ տարբեր կարծիքներ, որոնք վերաբերում են իմ պրոֆեսիոնալիզմին, պետք է պարզապես այդ կարծիքով առաջնորդվենք, ավելին ես չեմ էլ ուզում ինքս ինձ գնահատել, ես կարծում եմ այդ գնահատականը կտրվի թե հանրության կողմից և թե նաև մասնագիտական շրջանակների ու նաև ձեր կողմից, ես ուրախ կլինեմ, որպեսզի մեր հետագա համագործակցությունն էլ շարունակվի, հիշա մեր երկրի, մեր պետության, մեր տնտեսության առաջընթաց։ Ես նշեցի այլ ուղղություններ, թույլ տվեք չկոնկրետացնել որ ուղղությունները։ Այնուամենայնիվ մենք առաջիկայում, երբ որ մեր քննարկումները կունենանք եւ մեր կուսակցությունը կկայացնի որոշումը, ձեզ համար պարզ կլինի։ Ի վերջո մի բան էլ ասեմ, ցանկացած նախարարի իրավասության մեջ չի մտնում, ինքը ուզում է մնա որևէ դիրքի վրա, թե ոչ, սահմանադրության համաձայն նախարարի նշանակում, գոնը մինչև 18 թվականը, նշանակում եւ ազատում է Հանրապետության նախագահը վարչապետի առաջարկությամբ, մեկը սա, երկրորդը 18 թվականից հետո արդեն պարլամենտն է, որ հիմնական դերակատարությունը ունենում, բայց նորից նշանակման եւ ազատման կարգի մեջ ըստ էության մեծ փոփոխություն տեղի չի ունենում։ Իսկ որը հիմնավորում ձեզ ներկայացրել է, թե ինչու ձեր չեն տեսնում այս պաշտոնը։